Բոլորը գիտեն, որ Ծառուկյանը երբեք աշխատողը չի կրճատի, իմ կոլեկտիվն են, իմ աշխատողներն են, իմ թիմից են, բոլորն էլ մնալու են, անկախ ամեն ինչից, եթե ես որպես գործարար այդ բոլորին ղեկավարն եմ, ուրեմն ես պետք է իրենց պահեմ, պահպանեմ։ Դա կրճատում երբեք չի կարող լինել, ես պետք է այնպես համաչեմ, որ մարդիկ հիմա եթե ես կրճատեմ, նոր տարի է գալիս, մարդիկ ո՞նց են այս նոր տարին անելու։ Ինչ ամեն ինչը թողել պետության, ասում եմ, պետության նորոգ մենք կայացել ենք, հզորացել ենք, մենք է պետք է կարողանանք աջակցել մեր չափով, պետք է տուժենքել, բայց քանի որ մեր տուժելը այնքան մեծ նշանակություն չէր, ինչքան այն մարդին, որը դա աշխատավարձով ապրում է իր ընտանիքը պահում։